Շնորհակալություն Նարեկ Գևորգյանին եւս մեկ անգամ հիշեցրեց գեղեցիկ համշենի բարբառը մեզ, իսկ հիմա ես պետք է ուզում եմ ասել ուղեղս Խոսքը տամ։ Ուղեղս այսպես լարեմ, բայց հասկացա, որ լարելու բան չունեմ իրականում։ Մենք ներկայացնենք մեր այսօրվա հյուրերին Հայաստանի ամերիկյան համալսարանը ընդունում է դիմումներ լրագրության մագիստրոս ծրագրի շրջանակում 2026-2027 ուսումնական տարվա համար։ Այս մագիստրոսական ծրագիրը նոր է, նպատակ ունի պատրաստել ժամանակակից մեդիայի մասնագետներ։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանատան աջակցությամբ եւ Վաշինգտոնի պետական համալսարանի Edward Murray հաղորդակցության ֆակուլտետի հետ համագործակցությամբ։ Մեր տաղավարում են Նեյթան Օստինը, Հայաստանում ԱՄՆ դեսպանատան մշակութային կցորդ, Տաթևիկ Հովսեփյանը, ծրագրի համակարգող, Ռոզա Չիբուխչյանը, լրագրության մագիստրոսական ծրագրի ուսանողուհի եւ Տիգրանուհի Բաղդասարյանը, ով մեզ կօգնի թարգմանության հարցում։ Բարի առավոտ։ Իրականում Տիգրանուին մենակ ինձ պիոքնի, մնացած բոլորը հիանալի խոսում են Ջորջ Վաշինգտոնի եւ Կարիմ Աբդուլ-Ջաբարի լեզվով, բայց լավ, եւ իսկապես շատ կարեւոր գործ եք սկսում եւ ամերիկական, այսպես ասած, լրագրողությունը դա այն լրագրողությունն է, որին որ կարծես թե աշխարհը ձգտում է, եւ ինչու այսքան ուշ եկավ այդ ամենը Հայաստան։ Well, thank you very much for having us. It's wonderful to be able to speak about journalism with two esteemed journalists. We appreciate that. Շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար լրագրության մասին երկու ակնառու լրագրողների հետ զրուցելը մեծ պատիվ է մեզ համար։ Մեկ ու կես։ Okay, good enough. But to answer your question, better late than never. But of course, we're very, very proud of this program. We've been working with AUA since 2022, so we're now almost in our 4th year of developing this program. Անդրադառնալով ձեր հարցին, լավ է ուշ քան երբեք, Հայաստանի ամերիկյան համալսարանի հետ սկսել ենք աշխատել 2022 թվականից, արդեն 4 տարի է մեր համագործակցությունը եւ հիմա ի վերջո արդեն այս կետում ենք գտնվում։ Այս ծրագիրը ինչով է առանձնանում մնացած բոլոր ծրագրերից, որոնք իրագործվում են Հայաստանում, լրագրության մագիստրոսի ծրագիրը։ Yeah, so this is a university partnership, and as you might know, the U.S. higher education institutions in the United States are something we're very proud of. So we're very happy that we were able to put AUA in contact and collaboration with Washington State University. Այստեղ համալսարանական գործընկերության հետ գործ ունենք, ամերիկյան բուհերը մենք հպարտանում ենք մեր բուհական համակարգով եւ այս նախաձեռնության շրջանակում Հայաստանի ամերիկյան համալսարանը եւ Վաշինգտոնի պետական համալսարանը համատեղ նախաձեռնություն են իրականացնում։ Շատ շնորհակալություն։ And then if I can promote a little more. Within Washington State University, we have what's called the Edward R. Murrow School of Journalism. Edward R. Murrow is one of the most famous journalists we have in the United States, and it's a world-renowned program, and we're very, very happy that they chose to partner with AUA and us on this program. So it's a very special collaboration between 3 parties. Եվ Վաշինգտոնի համալսարանում գործում է Edward Murrow-ի անվան հաղորդակցության քոլեջը, Edward Murrow-ն շատ հայտնի լրագրող է եւ մեզ համար իսկապես հպարտ ենք, որ Հայաստանի ամերիկյան համալսարանը եւ մենք ընտրվել ենք այդ հեղինակավոր կառույցի կողմից որպես գործընկեր։ Շատ բարի, շնորհակալություն։ Դա ինձ հետաքրքիր է, ինչ են կարծում ինձանից ձախ կողմում գտնվող գեղեցկուհիները։ Ինչով է տարբերվում ամերիկյան լրագրողությունը հայկական լրագրողությունից։ Ես ունեմ իմ ուղեղում այդ պատասխանը, ինձ հետաքրքիր է ինչ կպատասխանեք դուք։ Եվ իսկապես այս դպրոցը, որով կանցնեն մեր այսօրվա վաղվա ուսանողները եւ բոլոր այն մարդիկ, որոնք ունենան այդ կոչում մագիստրոսի, կփոխի լրագրողական այս իրավիճակը մեր երկրում։ Ես երևի դեսպանատանն անունից պատասխանեմ, մենք իրոք հույս ունենք, որ այս ծրագիրը իրականացնելով կնպաստենք Հայաստանում լրագրության ոլորտի բարեփոխմանը, բայց ավելի ճիշտ կլինի, որ մեր ուսանողուհին ասյով նաև աշխատում է որպես լրագրող, հստակ ինչ տարբերություններ կան եւ ինչքանով է ծրագիրը օգնում նրանց մի մասը դառնալ Հայաստանում լրագրության ոլորտի զարգացմանը։
Այս ծրագիրը հատկանշական է նրանով, որ իրոք կենտրոնանում է այն բոլոր հիմունքների վրա, որոնք կազմում են ամերիկյան լրագրությունը, որը գերազանցությունն է, որը վստահությունն է, որը այսպիսի շատ ազնիվ վերաբերմունքն է աշխատանքին եւ այնպիսի սկզբունքների գործածությունը, որոնք ժուրնալիզմը դարձնում են այն, ինչը ինքը կա, այսինքն թափանցիկ, ազատ եւ ճշգրիտ, վստահություն ստեղծելու մեր ընթերցողների հետ, մեզ դիտողների հետ, քանի որ ծրագիրը բազմապլատֆորմ է, այսպես ասած, այսինքն չենք սովորում միայն գրել կամ միայն TV, հեռուստատեսություն, այլ սովորում ենք ոդկաստ, ինչպես պրոդյուսինգ անել, այսպես ասած, ինչ որ ծրագրեր զարգացնել եւ այլն, բացի ավանդական լրագրությունից, այնպես որ ինձ թվում է, որ այս ծրագիրը հատկանշական է նրանով, որ մեզ բազմապրոֆիլ զարգացնում է բոլոր տեսակի ժուրնալիզմի ոլորտի մեջ գտնվող բոլոր տեսակի գործերին հմուտ լինելու համար։ Իսկ ինչ նոր եւ ել ավելի հետաքրքիր հմտություններ են ստանում ուսանողները հենց այս ծրագրի շրջանակներում։ Ինչպես նշեցի, միայն գրելը չէ, այսինքն երբ մտածում են ժուրնալիզմի լրագրության մասին, մտածում են հոդվածներ գրելու մասին, իհարկե դա շատ կարևոր է եւ գրելու հմտությունը մենք իրապես զարգացնում ենք ծրագրի ընթացքում, բայց նաեւ կենտրոնանում ենք այս 360 աստիճան մտածողության վրա, այսինքն սա նաեւ հաղորդակցության ոլորտի էլեմենտներ է պարունակում, ինչպես լինել ստրատեգիկ հաղորդակցվող, ինչպես կարողանալ քո պատմությունը, քո հաղորդագրությունը հասցնել տեղ եւ ոդկաստ նկարել, ինչ որ ծրագրեր կազմակերպել, մոնտաժ անել նույնիսկ, այսինքն այդ ամենատեխնիկական հմտությունները եւս մենք զարգացնում ենք։ Ինձ հետաքրքրում է ամենակարևոր հարցը Ամերիկայի Միացյալ Նահանգներում ուրեմն լրագրողությունը ազդեցիկ է, դա է ամենակարևորը, հարց լուծող է, հարց բարձրացնող է եւ այն կամուրջն է, որ հասարակության եւ իշխանության միջև է գնում, եթե հիշենք Նիքսոնի ժամանակաշրջանը, Watergate-ը, եթե չլիներ Մարտա Միչելի հարցազրույցը լրագրողին, միգուցե աշխարհը ոչինչ չիմանար դրա մասին։ Այսօր հիշենք ինչ է կատարվում Էփշտեյնի շուրջ եւ էլի տասնյակ եւ հարյուրով այդպիսի օրինակներ գոյություն ունեն։ Այդ հմտությունները փոխանցվելու են ինձ համար դա է ամենակարևորը, այդ skillն է, որովհետեւ խնդիրը նրանում չի, որ մերոնք գրել չգիտեն կամ նկարել չգիտեն կամ պրոդյուսինգ անել չգիտեն։ Խնդիրը նրանում է, որ հասարակությունը պատրաստ լինի այդ ամենին, ինչ որ լրագրողը պետք է անի, եւ լրագրողը կարողանա այդ հասարակության ազնիվ եւ ազատ ձայնը լինել։ Այդ դրան ինչ գործողություններ են անում, թե հատուկ նյութեր ունեք, որ խմելու են լրագրողները եւ դառնան այդպիսի, ինչ են կանելու։ Yes. Can you give us? No, but we hope they drink the spirit of, the tradition of American journalism that we're, very proud of, and that, as you mentioned, has been not only informative for the whole world, but it's been in Hollywood movies. It's subjects of plays and novels. So there's a lot of, I think, of inspiration that we hope people draw from. Այո, այդպիսի խմիչք ունենք։ Իհարկե, բայց գիտեք ինչ են ոգին է ամերիկյան լրագրության այս ծրագրի միջոցով փոխանցվում եւ այդ ոգեշնչումը, որ նրանք կարող են ստանալ եւ ամերիկյան լրագրության այդ փառահեղ պատմությունների մասին իրոք մենք շատ ենք տեսել, շատ ենք լսել եւ նույնիսկ հոլիվուդյան ֆիլմերում է դա եղել եւ կարծում եմ այդ ոգին նաեւ կփոխանցի այս ծրագիրը հայ ուսանողներին։ Եթե կարող եմ ավելացնել, իրականում ծրագրի շատ հատկանշական բաղադրիչն է նաև ուսանողների փորձնական շրջանի, այսինքն վերապատրաստում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, քանի որ կարծում եմ եզակի ծրագրերից է, որ նման հնարավորություն է տալիս ամբողջովին անվճար ուսանողների համար, ոչ ամբողջ կուրսը, բայց ճնշող մեծամասնությունը կուրսի հնարավորություն է ունենալու այս ամռանը արդեն մեկնել Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ տեղում այնտեղի մեդիա ոլորտի ներկայացուցիչների հետ աշխատել եւ լավագույն փորձը նրանցից վերցնել, այսինքն միայն թեորիապես չի, որ նրանք սովորելու են ամերիկյան լրագրության հիմունքները, այլ նաև պրակտիկորեն գնալու են Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ իրենցով հասկանան եւ այդ փորձը փոխանակեն տեղի մասնագետների հետ։ Եվ նրանք ովքեր չեն գնալու, այստեղ
էր էլի շատ ականավոր մեդիա գործիչների հետ վերապատրաստում են անցնելու, բայց կարծեմ նրանք ովքեր կգնան շատ բան կշահեն ծրագրից, քանի որ եզակի հնարավորություն է նրանց համար եւ էլի ամբողջովին անվճար, քանի որ ԱՄՆ դեսպանատունը վճարում է այդ ճանապարհորդության համար։ Ենթադրում ենք, որ նաև կրթաթոշակ են ստանալու։ Այո, կրթաթոշակ ստանում են, ծրագրի եւս շատ կարեւոր կոմպոնենտներից մեկն է, որ 20 ուսանող 90% կրթաթոշակ են ստանում, այսինքն գրեթե անվճար է ստացվում ծրագիրը ամերիկյան համալսարանում եւ քանի ծրագիրը գործում է մինչեւ 2029 թվական այդ հնարավորությունը գործելու, այսինքն նրանք ովքեր ցանկանում են մասնակցել ծրագրին, բայց ֆինանսական ինչ որ դժվարություններ կան, այս ծրագիրը այդ հնարավորությունը տալիս է տաղանդավոր երիտասարդներին, ովքեր ցանկանում են սովորել լրագրություն։ Եվ անպայման չի միջև այդ ամերիկյան համալսարանում Ոչ, սովորածին։ բացարձակ, ունենք ուսանողներ, այսինքն ունենք ամերիկյան համալսարանում ունի ուսանողներ տարբեր բեքգրաունդներով, այսինքն տարբեր համալսարաններից, տարբեր մասնագիտություններով, ունենք նաև, այսինքն Ռոզան ավելի ճիշտ կիմանա իրենց կուրսի ուսանողների բեքգրաունդները, բայց ես որպես ծրագրի համակարգող, ինչքանով տեղյակ եմ, ունենք եւ լրագրողներ, ովքեր սովորել են լրագրություն, նաև աշխատում են այս բան եւ ունենք լրիվ այլ Իսկ ինձ հետաքրքիր է այդ լրագրողները, որոնք որ ունեցել են կրթություն, իրենց դասական, հայկական լրագրողական կրթությունը ավելի շատ խանգարում է, թե օգնում է։ Երեք ազնիվ։ Այո, այո, Դա կարևոր է, լրագրության լրագրողի ազնվության նուանսին է առաջին հերթին, իհարկե։ Այո, ունենք աշակերտներ, ովքեր սովորեն այլ բուհերում Հայաստանի եւ անցած անգամ մեր հանդիպմանը պարոն Օստինի հետ մենք զրուցում էինք դեսպանատանը ամերիկյան անկյունում մեզ հրավիրել էին եւ շատերը կարծիք հայտնեցին, որ այս կրթությունը բացառապես ամբողջովին տարբերվում է ցանկացած այլ բուհական կրթություններից, թե իր կառուցվածքով, թե որակով, իհարկե, եւ ես ուղղակի չեմ ասում, որովհետեւ ես ամերիկյան համալսարանի ուսանող եմ եղել միշտ եւ սա երրորդ դիպլոմն է լինելու, բայց մեր կուրսեցիները հենց իրենք նշում են, որ պրակտիկայի տեսանկյունից, գործառական տեսանկյունից շատ է տարբերվում եւ ամերիկյան համալսարանի կրթությունը շատ ավելի հստակ է, շատ ավելի այս լրագրողական առումով hands on, հա, այսինքն գործառում ենք մեր ձեռքերով, ամեն ինչ պատրաստում ենք եւ ոլորտի մեջ ենք, ոլորտը մեր շուրջ է կարելի ասել։ Ես մի բան ասեմ, կարճ շատ։ Տեսեք, երբ որ խոսքը գնում է ամերիկյան համալսարանի մասին եւ Վաշինգտոնի համալսարանի մասին, բարձր է որ անգլերենի իմացությունը պարտադիր է, բայց չէ որ մենք ունենք հարյուրավոր լրագրողներ մեր երկրում, որոնք որ չեն տիրապետում անգլերենի, փաստորեն դուրս են մնում այս ուսումնական process-ներից։ Դրա մասին թե դեսպանատունը, թե Վաշինգտոնի համալսարանը, թե ամերիկյան համալսարանը մտածել է, թե ոչ, եւ կլինի այդպիսի կրթություն նաեւ ոչ անգլալեզու կամ ոչ անգլերենի իմացության, թե անգլերենը պարտադիր է եւ վերջ։ Իրականում ճիշտ կլիներ, որ այստեղ մեր ամերիկյան համալսարանի ներկայացուցիչը լիներ ավելի հստակ պատասխանելու համար, բայց Կարող ենք զանգել իրեն։ ես որոշակի ինֆորմացիա ունեմ, որով սիրով կկիսվեմ, հենց դեսպանատան միջոցներով մենք անցյալ տարի, մինչև անցյալ տարի ունենք ծրագիր, որը կոչվում է English for Journalists, այսինքն անգլերենը լրագրողների համար, որ ինչ որտեղ նաև պատրաստում ենք, այո, պարտադիր է, որովհետև ամերիկյան համալսարանում, բայց ես գիտեմ, իհարկե Ռոզան ավելի ճիշտ կիմանա, որ կան նախապատրաստական կուրսեր նրանց համար, ովքեր ցանկանում են դիմել, բայց չունեն այն անգլերեն լեզվի մակարդակը, որը հնարավոր է։ Այսինքն այդ փոքրիկ քայլը միանշանակ իրենց համար մեծ եւ աշխարհի համար փոքրիկ հետո։ Պարոն Օստինը նաև խոսեց այն մասին, որ կարծես թե ամերիկյան լրագրության կարևոր կետերը եւ փորձն է, հա, Հայաստան եկել։ Բայց արդյոք նաև ուսումնասիրվել է Հայաստանում լրագրությունը, գտնելով բոլոր բացերը եւ փորձել նաև այդ բացերը լրացնել։ I don't think we're trying to address gaps because, you know, Armenia has a very long history of journalism and literature and letters. But, you know, with these university partnerships, of which we have 3 in the country, we're trying to introduce, you know, the excellence that we've developed in the United States to help, you know, improve and help, you know, kind of further develop and internationalize the level of journalism and education here.
Մենք միտում չունենք ինչ որ բացեր լրացնելու, որովհետև Հայաստանը լրագրողության, գրականության բազմամյա փորձառություն ունի եւ մենք պարզապես այնինչ փորձում ենք անել դա ամերիկյան գերազանցության արժեքները փոխանցելն է եւ փորձում ենք նաեւ միջազգային ամերիկյան այդ լավագույն փորձը եւ հնարավորությունները հասանելի դարձնել։ Սա իսկապես շատ կարևոր ինֆորմացիա է եւ իսկապես շնորհակալություն պարոն Օստին, որ նա ասաց, որ մենք ունենք երկարատև ավանդույթներ, եկեք չմոռանանք, որ առաջին հայկական թերթը Ամերիկայի Միացյալ Նահանգների տարիքին է, երկրի տարիքին է եւ արդեն այդ հայկական թերթում աշխատում էին լրագրողներ, որոնք որ ինչ-որ բաներ անում էին։ Ուղղակի շատ կարևոր է, երբ որ իսկապես հասարակությունը հասկանում է, որ մենք ունենք այդպիսի լրագրողության պահանջ, լրագրողություն, որը որակով կփոխի մեր կյանքը եւ կդարձնի մեր կյանքը ել ավելի կարեւոր։ Նաեւ խոսենք ընդունելության ժամկետների մասին, երբ կարող են դիմել։ Ուրեմն արդեն մի քանի ամիս է ինչ ընդունելությունը ընթացքի մեջ է եւ նրանք ովքեր հետաքրքրված են ունեն եւս հավելյալ 1 շաբաթ դիմելու համար, վերջնաժամկետը մարտի 31-ն է։ Վերջին շաբաթն է։ Բայց մենք գիտենք, որ ուսանողները սիրում են վերջին շաբաթում դիմել, դրա համար վստահ ենք, որ շատ դիմումներ կունենանք եւս։ Այս տարի առաջին կուրսը ավարտում է եւ երկրորդ կուրսը կսկսի արդեն Աշնանը։ Շարունակական է սա, քանի տարի եք պլանավորում, թե դեռ չգիտեք։ Դեսպանատան աջակցությամբ ծրագիրը կշարունակվի մինչև 2029 թվական, բայց ամերիկյան համալսարանը բնականաբար ամեն դեպքում մենք հույս ունենք եւ մեր նպատակն է, որ ծրագիրը շարունակի նաեւ տարիներ շարունակ եւ դառնա իր հիմնական ծրագրերից մեկը։ Ահա։ Շատ կարևոր ինֆորմացիա է սա, շատ լավ է եւ իսկապես շնորհակալություն, որովհետեւ գիտեք այն տարբերակը, որ եղունգ ունես գլուխդ քորի, արդեն շուտվանից չի աշխատում, չէ՞ որ մենք ապրում ենք մեծ աշխարհում, որը որ կարծես թե շատ իրականում փոքր է։ Դե ինչ, իսկ հիմա գովաս Շանթի եթերում։ Մնացեք մեզ հետ։